Pari Yerego Sireliner. Նախքան որ մեր Երեգոնը սկսենք, մի դի խնդրեմ որ մեկ բարգյան ոդ ընգայս լրությամբ հարկենք մեր նհադակներու իշադագը։ Շնորհակալություն։ Ինչպես կտեսնեք սկրինին վրա հոս անունները դառնան այս տղակ, այս նահատակները 18-19-20 տարեկան մեր եղբայրներ և ընկերներն են։ Եվ իրենք բարձրակույն զոհողություն կատարեցին հայրենիքի համար։ Մենք այսօր հոսքը գտնվինք այս կորոնա վայրուսի ընթացքին, գիտեմ, որ քիչ խորտ է բոլորիս համար հոսը լալ, մասկով քալել, երթալ քալ, բայց գիտեք ինչ, սիրելիներ, ինչպես որ այդ զինվորը իր թերը կգադարե խրամադի մեջ, նույնքան էլ մենք բարդականություններ ունենք Սպիրկի մեջ։ Ամեն մեկս այդ զինվորներուն թիգունք պետք է գանքնի։ Երբ իրենք պատերազմ երթան, պետք է գիտնան, որ իրենց յետևը մեկը գա։ Եվ այդ գրնագը Սպիրկն է մեր հայրենիքի։ Հայաստանը և Արցախը խենթանալի ռիսորսներ չունին։ Ոչ օյլ գա, ոչ ալ ուրիշ տեսակ միներալներ ունինք։ Մեր ռիսորսները մեր ժողովուրդն է, մենք ենք, մեր ազգն է։ Մինչև այս պատերազմը լալը Հայաստանի ամենազորավոր ռիսորսը և Արցախի մեր երդասարտներն են։ Տեխնոլոգիայի գողմ է, արհեստի գողմ է։ Եվ Սպիրկի մեջ մենք ենք, ամեն մեկս։ Այսօր հոս հավաքված ենք, ճիշտ է, ընկեր Կարնիգին մտի գնելու, կամ եղբայր Կարնիգին, բայց նաև մեր կրբանները պիտի փանանք։ Ուրեմն, եթե դված եք, thank you, նորեն դվեք, որով հետև այդ կրնանքն էլ, հոս նստած, ասեղի վրա նստած, չենք գիտեր ինչ պիտի ենենք, դրան պիտի հավաքենք, այդ տղոց պիտի հասցնենք, ադի այսօր մեր ընելիքն է, եթե կրնայինք, ամեն մեկս զենք կպրներ գշալգվեր և գերտար, բայց մեր ուժը հոս մեր նյութականի մեջն է։ Եվ որ այս պատերազմ հաղթենք, նաև նյութականի գարիկը գա։ Ուրեմն թուք ձեր թերը այդ զինվորներուն գրնակ կենալը անորմով է։ Նախքան սկսինք, ուզեմ շնորհակալություն հայտնել Հոմետների Մասիս մասնաճյուղի ընկերներուն, եղբայրներուն, որ այս շքեղ երեգոն կազմակերպեցին և իրենք ալ իրենց լումամբերին այս սեղանին վրա, որ հասնինք մեր նպատակներուն։ Նաև գուզեմ շնորհակալություն հայտնել Ռաֆին, որ դրամատրեց այս քեղեցիկ սրահը։ Ռաֆի, thank you, I don't know where you're sitting. Where is he? Thank you very much. I know it's not easy, I know we're
trying to obey all the laws, so keep your masks while you're walking around, but we have a job to do here. Եղբայր ընկեր քարնիկը մեզի պիտի օգնե, որ այդ գոլին հասնենք։ Թուքալ, լավ ժամանակ անցուցեք, ձեր սիրտերը բացեք եւ ձեր տրամաբանակները բացեք։ Բարի երեկո։ Sovidi
Սիրելիներ, ես ալ նույնքան ուրախ եմ, որ այստեղ եմ ձեզի հետ, այնքան ադեմ, որ հայտարարեցի ես ասկե շաբաթ առաջ, այնքան ադեմ, որ միություններ կան, գազմագերբություններ կան, որոնք ուզեն տրամ հավաքել, ես պատրաստ եմ սիրահոժար կամքով ներգալալ և երկել այդ գիշեր, այնքան ադեմ, որ գրնանք տրամ հավաքել, ինչպես որ ընկերը սավ Եվ իրականություն է սիրելներ, եկած ադենս այստեղ գմտածեի, այդ դղակը, գիտեմ բոլորը դալ Facebook-ի միջոցով ամեն վարգյան գուզեք նորություններ ստանալ, նույննալ ես, եվ երբեմն գուհուզեն զիս, երբեմն գոգորդնալ գծավցնեն իրականության մեջ, եվ երբ որ հոսկուկայի գմտածեի, որ այս դղակը, երբ որ կտեսնենք աս էկրաններում վրան, Վաղը չի գանանոնք, կացին հավիդենական, բայց մենք վաղը գանք, մեր գյանքը բիդի շարունակվի։ Այս ինչ կան դժվար բան է եսի, ձնողքի, եղբոր, քուր, ընտանիքի համար, եվ որ զավագդ, մատղաշ զավագդ 20-21 դարեկան կղրգես փանակ, կղզգես սահման, եւ անորթիա կգարնես վերջավորության։ Սա ամենս որ եկեք այսօր մտածենք այս մասին։ Անինչ, որ մենք պիտանք այսօր պրոժեք է սիրելներ, պրոժեք չեմ, որ այսին աշենքը պիտի գարուցենք և մենք չեմ գիտեր, 100,000 դոլար պիտ հավակենք, այդպես չէ։ Այսօր եթե 100,000 հավակեցինք, կալ շապատալ 100 պետք է հավակենք, մուշ շապատալ 100 պետք է հավակենք, որովհետև ասիկը ongoing պամն է, որ մենք դարիներ շարունակ իրականության մեջ, պատմությունը մեզի գարձես թասեր չէ դված, այս երկը, որ երկեցի, Տերևս 100 տարի առաջ կրված է, այսօր իրականություն է, այսօր իրականություն է, երևակայեցեք, մենք եւ 100 տարվա մեջ տերևս քիչ բան սորված էինք, եւ կգարձեմ, որ այս անգամ, հայ ժողովուրդը, Հայաստան ընդհանրապես բան մսորվեցավ, որ մենք առանցին ենք, եւ մենք մեր ուժերու վրա պետք է հենվինք միայն, եւ քանի որ այդպես է, մեր ամբողջ գարելիությունները պետք է ենենք հայրենիքը զինելու, որտեղ առանց զենքի, առանց հզոր գարավարություն ունենալու ոչինչ ես իրականության մեջ։ Ինչպես որ երկը գսեր ճշմարտություն չկա ուրիշ, ճշմարտությունը քու զորությանդ մեջ է։ Ուրեմն եկեք այսօր, վաղը, միսօր, կալ շաբաթ, ինչպես որ գանք, ինչպես որ գրնանք ենել, մերին լավակույնը ենենք և հասցնենք այս փողը, այս տրամը մեր ազատամարտիկներուն, փանագին, զինվորներուն և այլն։ Բարի եկածիք և բարի վայելուն։ Գնդակ որոդաց ոյեն վերանցում, բաշարված ենք մենք սիրուն իմ սուսեն։ Գնդակ որոդաց ոյեն վերանցում, բաշարված ենք մենք սիրուն իմ սուսեն։ Զենքեր վեր արնենք կաչուտ յուն ոս է, գոսիրած սերովին ընդրյան նորնայս է։ Սերով ճան հոսեր, զինված բադրաստված, ծայնի դգս հոսեր, ծայն դվան սոսեր, սերով ճան հոսեր, զինված բադրաստված, Ամեն օր ամեն ժամ գոգոխ կին գրվելու, բադրաստ է սոսեր, ես է դմերնելու,
Ak tu Անդրանիկ, Կենսանու ընկեր, արդյոք այս մաքուր, որ լեր մեզ նչել, Ak tu Անդրանիկ, Կենսանու ընկեր, արդյոք այս մաքուր, thank you.
se daraga buyra barteri im yeragneru ushne mayrogi im Gavans lernere ayots ashari vaselem hokne serlan cherumies im lerner lernere lerner hayreni vaselem hokne serlan Lerner, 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 ayreni. Շնորհակալություն. Ուրեմն սիրելիներ, մեր երեկոյն շարունակենք. Այս երկը շատ հատկանշանական է Սպիրկի համար, մեր Սպիրկին համար։ Այսօր AYF-ը, գրնամս էլ, վերջին մեկ շաբթվա ընթացքին AYF-ի երդասարտները հացաթուլ կազմակերպած էին, Hunger Strike-ը կազմակերպած էին, և գրեթե մեկ շաբաթ Wilshire-ի վրա, Federal Building-ին առջև Hunger Strike-ին։ Եվ այսօր այդ հացաթուլը իր ավարտին հասավ, և ցույց կազմակերպեցին եւ մարչ մի եղավ Federal Building-ին մինչեւ Ազարի Consulate-ը։ Ուրեմն այսօրվա AYF-ականները, հոմետմենականները, մեր երդասարտությունը, երդասարտությունն է, որ հայրենիք չէ դեսած, թուրսը ծնած են, եւ մեծամասնությունը այս օրերուս Ամերիկայի մեջ ծնած են, բայց այդ նույն գարոդը ունին մեր հայրենի լեռներուն. It's something to be amazed about. And if you look at social media, Facebook, Twitter, and whatnot, you'll see people commenting about this, that how can people living in the diaspora have this love, this calling to a mountain or mountains, to an Arara de Namasis, that's not even in our lands. How is that even possible? Ուրեմն մենք երդասարտություն ունենք մեր շրջաններս Ամերիկայի մեջ, որ այդ սեր ունի, այդ հավատք ունի։ Եվ գուսամ, որ մենք ալ այդ սերով, այդ հավատքով մեր աշխատանքը կշարունակենք։ Ուրեմն, մի քանի անգամ այս գիշեր պիտի հոսքամ և նվիրյալուներ պիտի հայտնեմ, անոնք, որոնք կխանդավառվին, խնդրեմ մոտեցեք հոմետմենական մեր քույրերուն եղբայրներուն, եթե պապակ ունիք donation մեգադարելու, կամ գրնակ նաև ինձ մոտ ենալ։ Ուրեմն, ունիք այսօր Ռաֆի և Տալին Գուլաստարյաններ $500, Շանտ և Մելիսա Չելիկյան $1,000, Նորայր և Մարինե Ջեմջեմյան $1,000, Եվ Արշակ և Հովիկ Շահինյան $1,000. Thank you. Se vas que da já
Ան մարդ գային ու կասար, սիրում Ղարաբաղը մեր, ուզեց գրավել սակար, դարձյալ սեված կդաժար, Ան մարդ գային ու կասար, սիրում Ղարաբաղը մեր, ուզեց գրավել սակար, ինչ կրնած նիլ ժայրեր, հբարդ գանգուլերներ Dagavi inchi matsa, shader nazeri nere, inch gernats mil jayre, vart kanguler nere, Dagavi inchi matsa, shader nazeri nere. Ձեզ մեծ նան այ կաչեր է, ու գյանքերն ինձ սողելով, գրավեցի մեր սրդե, Ղարաբաղի սուր մայրե, ձեզ մեծ նան այ կաչեր, ու գյանքերն ինձ սողելով, գրավեցի մեր սրդե, ձեզ մեր ու ենք սագան, ու մենք չենք մնար անդարբեր, մեր սրդերու մեջ է, խոնարություն ձեզ կաչե, ձեզ մեր ու ենք սագայն, ինչ ենք մնար անդարբեր, դու մեր սրդերու մեջ է, խոնարություն ձեզ կաչե, Ղարաբաղ, միշտ կանգուն մնաս Mahludo
Աշնակ ցագան խումբերով երդան մենք առաջ Տակ դշնամու ես արժանի հարված Աշնակ ցագան խումբերով երդան մենք առաջ Տակ դշնամու ես արժանի հարված Մեր երակույնը դոմիշ փոթողա Խղնուսի ցարցակ Միասուպ գնաց սահեց երգնագամարով, ավգերն է գաղանանցան ուրար դասվելով, ավաղ թատուլ մեր հնգել գրվում կաչարի, մի լուր դարեք աղավգեր բորը հայտուգի, աղավ թատուլ մեր հնգել գրվում կաչարի, մի լուր դարեք աղավգեր մորը հայտուգի։ Երգրի արբ գարո Ասըն հայրեն յած դու նահատակվեցան, ավաղ վերքերի տամար շգարդե դարմար, դոլույ սիչնի շիրիմի ադուլ գրբեյան, ավաղ վերքերի տամար շգարդե դարմար, դոլույ սիչնի շիրիմի ադուլ գրբեյան. Ազանության մարդի կասկի կացինվով, մահվան դուրը դարածվեց ամբոչ աշխարում, ծեր դաղաբածարյան գանչը դողապրի հավեց, ամեն հայի սղրդում դոծն մի վրեց, ծեր դաղաբածարյան գանչը դողապրի հավեց, Ամեն հայի սղրդում դոծն մի վրեց, ծեր դաղաբածարյան գանչը դողապրի հավեց, Ամեն հայի սղրդում դոծն մի վրեց, ծեր դաղաբածարյան գանչը դողապրի հավեց, Ամեն հայի սղրդում դոծն մի վրեց. Կախնի, կախնի, մի կարգը բաղցնես ու։ Okay, I gotta tell you, I've done this a couple of times, but I've never done it where I don't have to move, you don't have to move, and people are texting me what they want to donate. So it's great, keep it going. Oh, announce my number. That's a good one. Ask around. Shatsirov. Naev, hishetsnem vor aisor asiga Facebook live oval getersere vor vigor, so
Naev donation nerunink actually from people watching at home and sending messages. So it's just, thank you. Thank you everybody who's watching at home and participating with us. Ուրեմն ունենք Թալին Քուլուկյան, որ լայվով գտիդ է, խնդրեմ այրիկի երկը, իր մեծ մոր հիշատակին, $500. Christopher Tulumjan, մեր բզդիկ ընգերը հոս, եղբայրը գնիվիր է $500. Rafi Derbogosyan, գխնդրե Թրոյի երկը, գնիվիր է $1,000. Thank you, Inger. Yeah, here's the text one of the text ones. Haygo Alzikyan, գնիվիր է $5,000. Thank you, Haygo. Ես ինչ որ ինձ մեկը խնդրվի, անոնք երկեմ, բայց պրոգրամ ունիմ, անիգանելես վերջանշուշտ։ Երասխավանը դարձավ նոր սունուխ, բայտեց նոր գնդաղ, ինչպես հրապուխ, դեր չբոլոր աղաց կսար ու դդարի, դաճան կնդակը գդավ հայկաչի, դեր չբոլոր Jan kunda gada bhai kachi devot giene o bhai ots kachi askar chibulte mer sur khachkare tot sever nat pi uta baraga sar sapofone o bhai gaga tot sever nat pi uta baraga sar sapofone Չբոցե մեր սուր խաչքարը Դոնց եղեր նայդիր ուտա բարագան Սարսապով տոնե հողը հայգական Դոնց եղեր նայդիր ուտա բարագան Սարսապով տոնե հողը
թուրքն է դիրել մայր հողի, ինձ սնով իդի մտնեն անբողի, մամչամ չտղես, շատ չմդածես, իվ են գնում աղբեր սու ես, մամչամ չտղես, շատ չմդածես, իվ են գնում աղբեր սու ես. Մրայլ գիշերեն աստած ենք պոսում, այստեղ հայկաչի արին է խոսում, եգել ենք գրի, կրվում ենք այսպես, խպում ենք թուրքին աղբեր սու ես, եգել ենք գրի, կրվում ենք այսպես, խպում ենք թուրքին աղբեր սու ես. Բացի դուրգն է վերներ սողս, մեր սիլ հարվածից աշվարն է դնդում, ինչ կամ մետ մինի գգրվենք այսպես, Հայասկի համար աղբեր սու ես, ինչ կամ մետ լինի գգրվենք այսպես, Հայասկի համար աղբեր սու ես. Ել հետ դարձ չկա, գրի վերսաստի, որնանքը դուր մեզ, դու մի լամունի մայրիք։ Ել հետ դարձ չկա, գրի վերսաստի, որնանքը դուր մեզ ու մի լամայրիք, դե մի օրգը Սույ կարծիվ դեսնես, հետ մեր հոգին են աղբեր սու ես, դե մի օր գրդին, Սույ կարծիվ դեսնես, հետ մեր հոգին են աղբեր սու Հացվեն դրները մեր կոց, ոսկի գհակնեն սևոր հայոց, ու դունգը դարնան աղթության պես մեզ, ծապով ծիծաղով աղբեր սու ես, ու դունգը դարնան աղթության պես մեզ, ծապով ծիծաղով աղբեր սու ես. Ձապով ծիծաղով աղբեր սու ես, ձապով ծիծաղով աղբերս ու ես. Արցախ գավառում
Մենք ես
երբեք չեղենք, որ անանաշուտ վերադարձի։ Սողվածների արյուներ ոսում, մեր գրդիկովով շիպած կիսա մեր գյում, անբախ էր ոսկանով հրղեջ էր գորում, մեր գրդիկովով շիպած կիսա մեր գյում, անբախ էր ոսկանով հրղեջ էր գորում, իշեք այեր չմորանակ ձեր նախմյածանում, Ռամսոգին միշտ մեզ հետ է դժվար պայքարում, մեջ ավուշիկիտ ուն հետ որտես կաչանդրանիկի, մենք ես երբեք չեղենք, որ անաշուտ վերադարձի, մեջ ավուշիկիտ ուն հետ որտես անպախ դարոնցի, մենք ես երբեք չեղենք, որ անաշուտ վերադարձի, մենք ես երբեք չեղենք, որ անաշուտ վերադարձի, մենք ես երբեք չենք մորանա շուտ վերադարձի։ Չեք նայեքու, այս անգամ գտես նայեքու։ Մենք անգամ գինաս։ Շատ բարձր չէ, գրնաս ինը։ Լավ սիրելներ, գշարնագենք։ Ռոզի Հակոբյան, գնիվիրե $1,000. Վահե և Հովսե Պենլյաններ, գնիվիրեն $3,000. Ալիս և Շան Թավիթյան, գնիվիրեն $500. Այս մեկը ընդհանրապես գիտեք մեծ դոնեյշնները գբահենք, հետո գսենք, որ մարդիկ ավելի խանդավառ լինեն, բայց կգնամ ասել, որ տեքստերը և անոնք, որոնք կմոդենան, բավական լավ խանդավառված են և գուսամ, որ բոլորս կշարնագենք։ Մենք գիշերվա սկիզբը ուրեմն matching mu ունեինք, industrial motor and power, $5,000 matching թրած էր մեզի համար, որ եթե հավակենք, իրենք ալ 5,000-ը կներգայացնեն, գնվիրեն։ Ուրեմն, առանց շատ մարդոց մոդենալու, մեկ անցմը մոդեցավ և ասավ, և ես այդ մեջինգը կավր գնեմ։ Եվ, thank you, իրեն։ Կալաջան ընդանիկ, գնվիրե $5,000, և մեջինգը $5,000 է, $10,000 է սիրելիներ։ Հարցկերիտ կադար, գշարնագենք։ Bye.
Verchabes menkun ingeri, verchabes menkun ingeri. Zengobit magreng merhashi, merhayren yats parknubadi. Seropasha sirodoka, merhayren yats parknubadi. Հաջորդ երգը դաժան գրվում։ Մեր սրդում մեր մեջ եք,
մենք ձեզ երբեք չենք մոռանար, ու միշտ կհիշենք։ Մենք ձեզ երբեք չենք մոռանար, ու միշտ կհիշենք։ Մենք ձեզ երբեք չենք մոռանար, ու միշտ կհիշենք։ Շնորհակալություն։ Verdiği yer ki kaldı sen. Ach energrin hogin merne Midi gönan vakte uş Rovlini sarovlini Midi gönan vakte uş Araradi gırkhin drogoş Midi dönen vakte Sirovlini, serovlini, bidi gönan vakte uş. Araradi, gırkhin drogoş, bidi dönen vakte uş. Zenkovlini, Խաչովլինի բիդի գնա վաղթեուշ։ Գործրեցինք մեր խողերը, երբ մեր ասկը թուլացա, պահուկրին շատ սիրելուց զենք բռնելը մոռացա, հույսը դրավ արդարության սրիտերը ուրացա, զենքով լինի, խաչով լինի, միդի գնանք վաղթեուշ, հույսը դրավ արդարության Սրիտերը ուրացավ, խաչով լինի, սիրով լինի, միդի գնանք Հայգազունեմ չեմ վախենում դուրքի դված ավերից, բրնությունից հալածանքից, աստո դված ավերից, որ կանել որ բարիսները մեզ բաժանեն մեր երգրից,
Աջով լինի, հերդով լինի, մի դի գնանք վատեղ Որ կանել, որ բարիս ներվը մեզ բաժանել մեր երգրից Աջով լինի, զենքով լինի, մի դի Աջով լինի, պիտի գնան վատեղ Նվիրադուվությունները գշարնակվին սիրելիներ Ուրեմն մեկադալ մեջինգ ունինք Շահե և Մարալ Նաջարյաններ գնիվիրեն 5,000 դոլար, եթե մեջինգը լա։ Ուրեմը մեջինգը շանտ կևոր կև ասլան տորոսյան 2,500 ամմե մեկը։ Ուրեմը 10,000 տորոլ։ Շնորհակալ ենք։ Արմեն Նորենձայան գնիվիրե 1,000 դոլար։ Ունինք Անի Կուլուկյան իհիշադակ Նվարդ Պոլադյանի 500 դոլար Հերի Զաքարյան 500 դոլար Վահե Մելքորյան 500 դոլար Ստիվեն Ադանա Քեշիշյան 1,000 դոլար Եվ Վահե Ղարիբյան գնիվիրե 3,000 դոլար։ Ուզեմ մեկ բան ավելցնել հոս։ Աս նվիրատվությունները, որ գուքան, անուններուն գտեսնեմ, և գտեսնեմ անուններ, որոնք անցյալին բադանի եղած են, հոմետ մենական քայլիկ եղած են, և այսօր կորձի և կորձի ասպարեզի մեջ են։ Եվ դեղ հասած են կյանքի մեջ։ Մեր ասկը կթիմակրավե թշնամին, որով է դև սերնդապոխություն գա։ Մեր հոմետմենականները, մեր էյուայաֆականները չեմ մորնար իրենց անցյալը։ Եվ անցյալի բզդիկ բադանին այսօր մեր ներգա ղեկավարները գլան։ Ուրեմն պարկ ցեզի շնորհակալություն և գշարնագենք։ Ասի երկը բոլորը դա գիտեք, միասին երկենք։ Մայր ձնողի բես ես նայու արարատիցը։ Մայր ձնողի Հայաստանի հողին մերն է Սրդիս խորքիցը Հայաստանի հողին մերն եմ Սրդիս խորքիցը Բաժակները եգեք մենք գենաց այերի Բաժակները Ենաց կաչերի Անդրանիգի սերոպաշի Գևորգ չավուշի Անդրանիգի սերոպաշի
Եվորկ չավուշի Այն հայևոր ասգն ուրանա և այլ ասգ տաղանա Այն հայևոր ասգն ուրանա և այլ ասգ տաղանա Մահվան օրի մոր արձուկի նա չարժանանա Մահվանորի մորանեցքի նարժանա Բաճակները եգեք մեր ենաց հայերի Բաճակները եգեք մեր ենաց Kacheri Andrani Seropashi Gevorchavushi Andrani Seropashi Gevorchavushi Քրիստափորի և Ռոստոմի և Զավարյանի Քրիստափորի և Ռոստոմի Սուրբ Զավարյանի Շնորհակալություն Սոսկում նախավոր բադեց մշոտաշտ, բադեց մշոտաշտ, նորեն հարաչեց եք սուլտանաշտ, նորեն հարաչեց եք սուլտանաշտ, Սապվում է ձղեր, վաղցավոս մանցի, վաղցավոս մանցի, ուման դանգան չեց, կյոսեմին բաշի, ուման դանգան չեց, կյոսեմին բաշի, Ասիր բանագով ավս տանցուլու, գսկսի գրակ բարձրանալ սևում։ Ասիր բանագով ավս տանցուլու, գսկսի գրակ բարձրանալ սևում։ Thank you.
Azad bortin ege Gevork evrube Gevork evrube Inch michots petker Vori gorts tne Inch michots petker Vori gorts tne Uzetsin kashvi Iser kyvats vots, bin bashin gërvi, pogën qëtsuz. Bin bashin gërvi, pogën qëtsuz. Das njak zadvelov, dëgër këtir karin, Աստված կանչելով գրակ պաղացարին, դասնյակ զատվելով դղեր կտիր կարին, Աստված կանչելով գրակ պաղացարին.
Ծահիճներն ընկել բազգիդ հարվածից, չես վհատվել անկաղամ գրծքիդ խորվերքից, անվեր ծրգանք ես կրել գոգաղամ գովարի, դու կաչ զինվոր ասկի ուգաղավարի. Անվեր ծրգանք ես կրել գոգաղամ գովարի, Kaç simboraski bu gavari Ari daşmak tığro baski duşeve E zir koçer maksi eşir sarnibe Zaynir kukaçerin knats de artur Pırgir kohayreni çıgnağı surmalı Zayn irko kaçerin, gnaç de artur, Pırgirko hayreni, çıgnağı surmalu. Երևի շատ տրամդվող է։ Լավ, նախքան շարնագենք, ուզեմ հրավիրել, ասոր բան ավելի լավ է sound effect-ը։ Yeah, okay. Լավ, գուզեմ հրավիրել Մայք Դավիթյանին։ Մայք Դավիթյան is one of the athletic directors of Massey Sommet. Excuse me. For Massey Sommet men. So Mike, ramme. Thank you, Miko. First off, thanks everybody for coming out. You know, this we need to do this as a community, our collective effort mobilizing. I know everyone's doing it. This is awesome. Thank you for the turnout. As an athletic director, I challenged
all of our coaches, all our basketball teams. I texted them, I harassed them, I said, we need to collect $500 from every team. Some coaches went above and beyond, collected way more. So just from our athletic teams, we were able to collect $22,000. So thank you very much. It's still growing. People are still texting me. A few special shout outs to coaches that really went above and beyond. Our Home at Men veterans that play soccer, they're always there for any event, Nava Sartan, whatever you need them. They donated $1,500. Coach Shant Tarpinyan and his U-12 boys, where is Shant? He's right there outside. He got $2,100 from his team. Coach Carlo Honanyan and his team, they've won Nava Sartan multiple times with Mike Danilian, Mike Antelian as their assistant coach. They collected $3,000. Coach Nadek Kopushyang collected $1,500 as well. And there's a program that's affiliated with Mossy's, I guess, in some sorts and whatnot. They were able to collect $5,000 from Rebels Elite Basketball. So from all our basketball, you know, connections and Mossy's and our teams, we were able to get to that amount. Thank you very much. Keep giving. Our soldiers need it. Thank you very much. Thank you. Let me make a few announcements. Leon Suri and Natalie Hayrabedian donate $1,500. One of our younger Yechbayers or Ingers, Poli Gohannesyan, emptied his piggy bank and donates $200. Bravo, Poli. Sako and Sonic Sorfazian, $500. Bahan Yev Christine Chatekashan, $500. Hovik Shahinyan, $1,000. Ara and Sosi Shanlian, $500. Talar Kalistian, $2,500. Yev Gkhntre Viken Zakaryani Yerka. Vache, Varant, Karin, Melkonyanner, Gniviren, $500. Ashley Solakian, Gnivire, $500. Paul and Clara Sipilian, Gniviren, $3,000. Thank you, everyone. Let's continue. Gişer zerek sınavis modar durmelatsi Du yerkelege sororor iman uşmayri Sağdarin eger gantsnen yev tu arten zeratsa Bayts kovortu sere serdu Bakhtavor betsa Sagdariner gantsnen yev tu arten tseratsa Bayts kovor tu tseres serdu Bakhtavor betsa Abrir urakh yankit mada iman ushmayri Gomaira gam zaina gatsve sirdi sadori Gatsir zaino voror gases orori perne Intsnu cel medatsreles gogyan kimene Gatsir zaino voror gases orori Thank you.
Ասեցե քո մայրագա ասես սովրինի Անուն սերվե քո մայրագա քո խաղաբերջ լինի Ցանգամայրի իմ խաղաղություն ամբողջ աշխարհի Ձեզ նման մայրերի ցայլը Ողազալինի ցանգամայրիմ խաղաղություն ամբողջ աշխարհի ձեզ նման մայրերի ցայլը Ողազալինի ապրիր ուրախ յանքիդ մանա իմանուշ մայրի Մայրական ցայնը գալցեց սրտիս հադորի Գալցր ցայնով օրոր գասես օրորիդ մեր Ինձ սնուցել մեծացրել ես գոգյանքին մեր Գալցր ցայնով օրոր գասես օրոր Սնուցել մեծացել ես հոգյակի մերնե Գալցր ձայնով օրոր գասես օրորիդ մերնե Ինձ սնուցել մեծացել ես հոգյակի մերնե Բադրեց ամբողջ Հայաստան, ես ինձ սավեր բայաման, բադրեց ամբողջ Հայաստան, դուրկին մնաց մուշնուպան, ալաղաշկերդու արդահան, դե դվերկ ճան զարկ դվեք, դուշմանին լավը չար դվեք, դե դվերկ ճան զարկ դվեք, դուշմանին լավը չար դվեք, Ողջուն Թուրքը իմանա, հայրը միշտ կաչ կմնա, Ողջուն Թուրքը իմանա, հայրը միշտ կաչ կմնա. Գերգիսը բատն ու հագով Գաճարապոն ու սերով Գերգիսը բատն ու հագով Գրիվ գնեն անդեղեր Դուրկոս մանցին գտողեր Գրիվ գնեն անդեղեր Դուրկոս մանցին գտողեր Դե դվերկ ճան զարկ դվեք Դուշմանին լավը չար դվեք Դե դվերկ ճան զարկ դվեք Դուշմանին լավը չար դվեք
Hayastan Mağı merne meknaran Yetse anuş hayastan Yasinde dövek can sark dövek De dövek can sark dövek Duşmanin lavı çart dövek Dolşu turgı imana Ay gömiş kaç kımına Dolşu turgı imana Ay gömiş kaç kımına Yelek hayır, yelek hayır baykari Yelek orbel koyu diyon çık havari Yef ayastan amur bırni artsakı Mor durtsege çımor diko savari Yef ayastan amur bırni artsakı Mor durtsege çımor diko savari Hay şovur De çıpırgen men garzahin men çıgan Merlin el nuçelin el suiz bididan De çıpırgen men garzahin men çıgan Merlin el nuçelin el suiz bididan Gerpen azgi amar bidmernen Artsak mernem go baykari cestudyalan Amurgan bir amurgan bir mengugan Artsak mernem go baykari cestudyalan Amurgan bir amurgan bir mengugan Zav! Ararararay Andranigi katsero gobi heden orner Esor artsak van el vana bidi arnek Orvor bez az mezen el haç finesten Esor artsak van el vana bidi arnek Orvor bez az mezen el haç finesten Esor artsak van el vana bidi arnek Orvor bez az mezen el haç finesten Baykari Eros mardi ayartzaki Ansagar gyan niraski hama Ayreniki siruna virama Isha dagat vigen mana havidya Artsakhyan uysan şeçan mar Seru teru ve mer hayut ya Dar natsuk nes har avortut ya Isha dagat vigen mana havid ya Artsakh ya uysan şeçan mağar Seru teru ve mer hayut ya Dar natsuk Ağır tut ya
բարձրացա զենիցերիտ հոյացար հերոսաբար նվիրագար արինովան մահագար միացար պաղակի վիդայագար իշատագը վիգեն մանահավիդյար արձախյար ու իսան շեջան մահար սերութեր ու մեր հայության դարնասուր նշվար աղորդության իշատագը վիգեն մանահավիդյար արձախյար ու իսան շեջան մահար Zeru, zeru, beh mer hajutia, dar na sud nešva, agor tutia. Գներեք Լավ սիրելիներ Մեր ցանկը կշարունակվի եւ ամեն մարդ բավական խանդավառ է գուզեի մեկ բան հիշել Մեզի համար Արցախը եւ Արցախյան պատերազմը Գարձես թե դարբեր ձևով գծպնա։ Մեզ մեջ շատերս կրնալալ չեն հիշեր 30 տարվա առաջվա այդ պատերազմները։ Բայց այսօր դարբեր ձևի պատերազմ է։ Այդ պատերազմը մի քանի ճակատներու վրա է։ Մեկը դա, որ անշուշտ գիտենք, իրական ճակատն է, ուր մեր զինվորները իրենց թիրքերը կպաշտպանեն եւ հայրենիք կպաշտպանեն։ Մույս ճակատը ինտերնետի վրա է։ Այսօր բոլորովին դարբեր ձևով կգրվինք։ Ամեն անգամ, որ ինտերնետ կմտնակ, վստահ եմ բոլորն իդալ, ձեզ մեջ շատերը գիշերները անկում կանցնեն և կփորձեն տեսնել, թե ինչ լուրեր կգտնան տեսնան։ Եվ ոչ թե միան լուրերը տեսնան, այլ որ մեկը ճիշտ է, որ մեկը իրականն է։ Թշնամին թաթար չարներ։ Մեր բոլոր գազմագերբությունները միասին։ Եվ այսօր մեր ավանդական գուսակցությունները, նոր գազմագերբությունները, բարեսիրական գազմագերբությունները բոլորն ալ միասին կուքան և նույն պատերազմը կգրվի։ Այսօր մենք հոս հավաքված ենք Հոմետ մենի սիրուն, իրենք մեզի հոս բերին, բայց մեր կործը հոս չի վերջանար։ Ուրենում ամեն մեկս ընելիք ունի։ Պատերազմի առաջին օրերուն գներեք քիչ երկար պիտի խոսին, որովհետև մի քանի նվիրատություններ ունին, որոնք պետք է տարբեր ձևով ասեմ։ Պատերազմի առաջին օրերուն, երբ մեր ջոգատները, մեր պլուտունները, տաշնակցական պլուտունները, երբ որ գամավոր ընկերները պատերազմի կացին, ամիջապես շատ դժվար և աներևակայելի պայմաններու տակ գրվեցան։ Եվ հոն մենք բավական զոհեր դրինք։ Եվ այսօր մենք հոս ենք իրենց ցույց տալու, որ թեգուզ հազարներ, հազարավոր մայլերով հերույ ենք իրենց մենք, մեր սրդերը, մեր հոգիները իրենց կողքին են։ Եվ մենք մեր գարելին հոսքե պետք է ենք։ Քիչ առաջ մեկը ինձ նշեց, որ այդ ընկերները,
այդ տղակը, որոնք առաջի քայլերու վրա են, մեզ այսօր լայվով գտիրեն գոր։ So park ցեզի տղակ։ Քիչ առաջ նվերալուչում մի եկավ, մեր նահատակված ընկերները մեկուն գողմ է իր աղջկան անունով, մեր դահատակներեն Քրիստափոր արդինի աղջիկի անունով, Արազ արդինին իր կազնը Ափոփ Ադակյան գնվիրե $500, Աստված հոգին լուսավորե։ Վիկեն և Շահիկ Վստղջաններ գնիվիրեն $2,500, High Power Electric $500, Advanced LED $500, Ռաֆի Ղանումյան, գարձես թե բավարար չէր ազ այսօր, Thank you Ռաֆի, $2,500, Միհրան Չոլակյան, $1,000, Նաև մեր հետ են Սան Ֆրանսիսկոյի մեր քաղուտը, Զավո և Սոնա Իսակ, $500, Thank you. Հրակ Կիցինյան, $500, Արեք և Նարին Թուլումջաններ, $500, Լևոն են Եստեր Հիցակ, $500, Շանտ և Մարալ Թարպինյան, $2,500, Եվ գխնդրեն արդյոք ովքեր են, Անտրանիկ և բետի Մգրյաններ, $500, Սարին Արակելյան, $1,000, Պյուզանդ Քրիս և Սևակ բերբերյաններ, $1,000, Թավիտ Ասվազադուրյան ընդանիկ, $500, Եղբայր Մայք Դավիթյան, $1,000, Պատրիկ և Ժանետ Ադոմյաններ, $1,000, և Անժել Մելքոնյան, $500, Վարձկենիտ կադար, շարնագենք։ So
Bitlis yağak kırav etsin. Hurra, hurra, hurra. Kaçlış deyi sürü şov şova. Hurra, hurra, hurra. Daşlar tut ya sürü şov şova. Gang gertin vore aranti vija uxteleng zagaraye yergar jamana barskastani gorgis yegav megnama gnumeng bagaro ushanang dagaro Spasen mezi Arin suru Baderas vidas Spasen mezi Vidai anu Aidan van hamatsai desazoruyu Meng cheng zer azan Gam keeper nu uxteleng gervil ait sirov megerni amos vatsen por vi aisen İstanbul'a bir
lini arianzo amengo mit gerim gsgsi shudo godovits bashkala anstengesh gerbo achits vartagana sakhits ishkhagana grave khakhmak daratsek sarsa markdashak tsutya grave khakhmak daratsek sarsa markdashak tsutya Kalakavarum ein baderasmi aveli met sarsam diret sultani katsei tuna achtere vachar kazani yetsei tuna khrotsa suna Aşnak tut yuna, bakta vor orel, markeve çağayun. Aşnak tut yuna, bakta vor orel, markeve çağayun. Lepo lepo lele, lepo lele, kaçut yuna, zepo lorine gvayre. Lepo lepo lele. Nach zu dir tollini, oh oh oi oi, oilini, nach zu dir tollini, dieser gegen weg dos an ein chart des namu ach gerade, dieser gegen weg dos an ein chart des namu ach gerade, lepo lele, lepo lele, gachut yuna, serpolo rine gvaile, lepo lepo lele, lepo lele, gachut yuna, ochayut yanus gvaile Lepo lepo lele, lepo lele, gajut yuna, arzartzi nerun gvaile. Lepo lepo lele, lepo lele, gajut yuna, dashnak zut yan gvaile. Շարնագենք, ուրեմն Սևակ եւ Լիսա Մանուելյան $500 Ներսես եւ Կատյա Դաղլյան $1000 Դանի եւ Դայանա Բարոնյան $1000 Ընկեր կարնիկ քիչ առաջ Գարոդի երկը երկեցիր Եվ մեր հյուրերը մեկը եկավ սավ ընկեր Կարնիկին շնորհակալություն ասել Գարոդի երկը երկելով Գարոդին քազանը գլա Ուրեմն Գարոդին հիշադակին Գարոդը մեր նահատակներն է առաջին Արցախյան պատերազմին գնիվիրե Գարոդ եւ Հակոբ Հարությունյաններու անունով $500 Աստված օգնի սաբորե Ռաֆի եւ Արուսյակ Մելքոնյան $500 Rafi եւ Maral Sarkisyan $1000 Merenger Kevork Zanazanyana $2500 Vahe եւ Vivian Sarkisyan $300 Jack Zari եւ Tatyana Keshishaner $500
Carol Torosian, $500. This last one, Uremen, Sose, Isabella, Yevdezi Kalajaner, Turkerung Sengor Vor, Irenk Kukangor, Gniviren, $600. Այս բեդագաղան սև զադանան ուզե արնել մեր գիլիգյան Այս բեդագաղան սև զադանան ուզե արնել մեր գիլիգյան Մեր գիլիգյան զենքով արի ուզենքով ալ ետ բիդիդան Մեր գիլիգյան զենքով արի Zenkoval yed bidida Yot didegel tegin voski Chenka vagadar turki khoski Yotdi dege egin poski chen kavadar turki poski ait borge se bakhko de gaye anor bididang bernin hab ait borge se bakhko de gaye anor bididang bernin hab Չերունեք դաշտակ ծագան Երգամյաններ ու մեզ բաշտան Տերորիստներ մեզի գուտան Հելիրյաններ ու մեզ բաշտան Տերորիստներ մեզի բիտան Չիր հայգագան զորքերի հանաջ, դերգած կերես բանի անդրանիկ բաշա։ Yotte vaganin
mashkar mahvan gevurgi sasnara zagar nezanukaji done bas mashkar mahvan gevurgi sasnara zagar nezanukaji Kacherun, dasnya kacherun, grvetsan anvener, minche virigu. Isker kisherets, gevor geognats, gyubit zursela, oknatsu dekrats. Isker kisherets, gevor geognats, gyubit zursela, oknatsu Jan bele men gerneres eratselen ayrenikes Jan bele men gerneres arga vorma bidmi ana baykare ger baykare arga vorma bidmi ana baykare Աստված վգա հետ այս ուից դատար չգա Մայրիմ գերդուղում Աստված վգա հետ այս ուից դատար չգա Արար աշխար թող իմանա Հայը գավրի ու գմնա Ողջ աշխարը թող Աշնակցություն գագմնա Արար աշխար թողի մանա Արցախ կաբրի գմնա Ձայն դուր օվվետա ինչու ես դրդում Ձայն դուր օվվետա ինչու ես դրդում Աս երգար մտածում, սիրու երգար մտածում, անուշ երգար մտածում լուրում ուչ տստաց երգար մտածում, սիրու երգար մտածում, անուշ երգար մտածում Check the
$300. Parseyan ընդանիկ, ինգեր Շանթ Պարսեղյան, գնի վիրեն $1,000. Շանթ Պարսեղյանը այսօր նոր վերադարձավ Հայաստանեն և արդեն մեր մեջն է. Բարի եկար, ինգեր. Բողոսն Լիզ Գոստանյան, $1,000. Ռազմիկ Եվտալին Շահմելիքյան, $1,000. Գխնդրեն ցայն մհնչեց թրկերենով բանը. 2000. Ադի 2000 է։ Մաչի գա 2000 եղավ։ Մեզի չեմ բախսներ, չեմ։ Փոլ Օհանեսյան, մեր բզդիկ եղբայրը, $100. Շահան և Նուշիկ Մելքոնյաններ, $750. Իթին, Կայլ, Տանյա ըն Արտին Դեմեկջաններ, $1,000. Գխնդրեն հայորդիկ. Եվ online watching us, Mayan and Catherine Grigorian, $1,000. Սիրելիներ, շատ արագ պատմություն եմ պատմեմ, որովհետև I want to make a point. Շուրջ 20 տարիներ առաջ, ավելի maybe 22 տարիներ առաջ, AYF-ը երբ իր ցույցերը գներ, ամեն տարի թրկական հյուպատոսարանին նամակ կուղարկեր կամ նամակ կդաներ, որ ճանաչան հայկական ցեղասպանությունը և ընդունին հայ ազգի իրավունքները. Եվ ամեն տարի այդ նամակը կդանինք. Դարիմը, երբ կդանեինք այդ նամակը, գրցանք ես և երկու ուրիշ ընկերներ ցևով մը ներս մտնան։
երբ ներս մտանք, բորալուս սկսանք եւ բանջեցինք, որ թուրք թեսպանին կամ թուրք կոնսուլին այդ օրվա հետ հանդիպել, որ հայասկի բանջկները ներգայացնենք։ Մինչեւ այդ օրս, երբ ադի իրաձ էինք, ոստիկանություն կանչեին մեզի թուրս գնել էին։ Այդ օրը զարմացանք, երբ մեզի ասվեցա, որ օքե, պրոբլեմ չի գա, կոնսուլը ձեր հետ պիտի տեսնվի։ Մեզի ներս արին, երեք հոգի էինք եւ երիտասարդ, 18, 19, 20 տարեկաններ, եւ նստեցանք այս կոնսուլի առջև, եւ մինչեւ այսօր իր անունը չեմ մոռնար, հայրի հայրետ յալավ, նստանք իր առջևը եւ սկսանք մեր բանջիկները ներկայացնել, իբր եվայաֆականներ, իբր սպյուրքի երիտասարդներ։ Ես ավելի երիտասարդն էի եւ մույս իմ երկու ընկերներս սկսան վիճիլ կոնսուլի հետ։ Երբ ես ոն նստած էի, իր ետևը գտեսնայի կրատարան ուներ, հոնք կիրկեր շարված էին, եւ ամեն այդ կիրկերը մեզի հետ կապ ունեին։ Ռիչարդ Հովանեսյանի կիրկերը, մեր պրոֆեսորներն, Վահագն Դադրյանի կիրկերը։ Եվ այդ օրը, երբ իր հետ կվիճեինք, մեկ բան շատ հայտնի եղավ ինձի համար, որ այս մարդը մեր թշնամին, մեր մասին գիտեր, նույնքան մենք իր մասին գիտեինք։ Այսինքն թուրքը եւ ազերին օթին մեջ կամ երևակայական թշնամիր չէին, թշնամիներ չէին, իրական թշնամիներ էին։ Եվ ադիգա ես շուրջ 22-23 տարիներ առաջ ընդունեցի եւ համոզվեցա։ Եվ այսօր սիրելներ, ադի իրականություն է։ Ինչու այս պատմությունը ցեզի կպատմեմ այսօր։ Որովհետեւ քիչ առաջ, երբ հոնգեցած էի, քույրերը մեկը ինձ ցույց տվավ, ասավ, դես մենք լայվի վրա ենք եւ թուրքերը կան եւ կոմենտ կնեն գոր։ Սո իրենք մեզի գտիդեն գոր հոս։ Սիրելիներ, թշնամին երևակայական չէր, եւ այսօր փաստ է, որ երևակայան չէ։ Այդ ինչ որ ճաշնակցությունը Հոմետմենը կարոզեր վերջին 10-նյակ 100 տարիներու ընթացքին իրականություն է։ Եվ ամեն մեկս մեր գումարներով այսօր պիտի օգնենք, որ փամփուշներ կննենք, զենքեր կդնենք, աբրանք կննենք, որ մեր զինվորները հասնեն եւ պաշտպանեն մեր հայրենիքը։ Ուրեմն շարունակենք, սիրելիներ։ Մենք լայվ ենք, չէ՞։ Ա թուրքոն է, ինչ գնի։ Ուլանգևոր, հա, ուլանգևոր։ Սուրզենք ջերդեսած դաշտը ծովուց սուրը վերացած
Sende de martin varmış, sende de martin varmış. Ay mefendi iftinadır, dune baden gahvaze, dune bades gahvaze. Ay mefendi iftinadır, dune baden gahvaze, dune baden gahvaze. Եթե գան ասեք որտեւ ես Գեշամ ունիմ Գեշամ Կինիլից Ուրիշ Լիզբոն Ուրիշ Ջշմարդություն Անշու Գովգասի քաչերա Արդյոգովկեր են Լավ է ասեք որ հիշեմ բամամ ձեզ բամը չեմ սերգոր Բանկո Թոման Այո, Կինիլից պիտի երկենք։ Սիրելիներ, ուրեմն բավական խանդավառված եք on-line, մեր դիտողները խանդավառված են եւ բավական donation-ը հավաքենք։ Thank you, շարունակենք։ Եթե գիշեք, երբ այս ծերնարգը կազմակերպեցինք, տեսակ որ դրամահավաքը գերտագորդու with our soldiers AYF-ի մեկ ծերնարդները մեկն է ուրեմն մեր հետ ունինք այսօր ընկեր եղբայր Պյուզանդ Բերբերյանը որ կներկայացնի AYF-ի եւ with our soldiers-ը իրեն պեմ բիդի հերավիրեմ որ երկու խոսքս է ասեմ որ AYF-ի with our soldiers program-ը մի քանի տարի առաջ որը սկսավ դրամ գահավաք է եւ այդ դրամը
Գերտա այդ զինվորներուն, որոնք ջագատկացին եւ լա վիրավորվեցան կամ բարձրակույն զողողությունը գտարեցին իրենց ընտանիքներուն գերտա եւ ՎՀՀ գերտա ընտանիքը ընտանիք այդ օկնությունը հասնելու։ So վարսկը գտար ՎՀՀ-ին, հյուսանք նամե։ Ես բարև ընկերներ եւ եղբայրներ, ես բարձրապես կուզեի, որ հոսքալ եւ ցեզի վստահեցնել, արդեն գիտեմ, որ վստահ եք, բայց ավելի վստահեցնեմ, որ աս գումարները ամեն 1 դոլարը, որ գնվիրեք, որ գհասնի գոր զինվորներուն, այդ առաջնակազի մեր եղբայրներուն, որ մեր սահմանները, մեր հայրենիքը գբահեն գոր։ Ես անսնաբես with our soldiers ի ծրակիրով արիթ ունեցեր եմ, դասնյակ զոհված ընտանիքներ, զինվորներու ընտանիքները աիցելել եւ դուները երթալ, շատ դժվար երևույթ մնե, բայց ամեն մեկ ընտանիք, ամեն մեկ հայր, ամեն մեկ մայր, թեև իրենց զավակը զոհվեր է, շատ հբարդ են եւ զորավոր են եւ կքաչալերվին, եւ որ դեսնան սպյուրքեն իրենց քույրերը եւ եղբայրները, իրենց մասին կմտածեն եւ իրենց թրամ կնվիրեն եւ իրենց գրնագին գեցերեն։ So bravo ցեզի, շատ շնորհակալ ենք ձեր նվիրատվություններուն։ Գուզեմ նայել որ with our soldiers հիմա ոչ միայն նյութական օգնություն գտագոր այդ զոհված զինվորներուն, բայց նաև առաջնակազին, ինչ որ պետք ունին մեր դղակը, ավելի չսեմ, ինչ որ պետք ունին մեր դղակը կհասնեն կոր եւ օգնություն կհասցնենք կոր։ So շնորհակալ եմ ցեզի։ Վերջին բանը, որ գուզեի ասել, այսօր մենք ցույց ունեինք եւ ՓՄՍ-ի շատերը բավականին քաչալերվեցան, բայց ինչպես որ մեր հայրերը Ալիևին բաբային ձունգի փերին 90-ական թվականներուն, մեր զինվորները հիմա Ալիևին ձունգի պիտի փերեն։ Եվ լավ թող լսե Թուրքը եւ Ազերին ասիգա, լավ թող լսե, իրենք ձունգի պիտի քան մեր հայոց բանակի մարչև։ Thank you. Ուրեմն մեր այսօրվա նպատակը 150,000-ի հասնել էր, սիրելիներ։ Գիտեմ, որ գիրակի օր է, բայց բազանցեք, վաղը կորս չի գա, խոցեցինք։ Երեք շաբթի օրն էլ ընդրությունները կան, բազանցեք։ Այս շաբաթ հոսեք։ Դբրոստալ կոցե։ Լավ սիրելիներ, մեր գոլը այսօրվա 150,000 էր։ Հիմա արդեն 115,000-ի հասած ենք։ Ռաֆի Բողոսյան 50 դոլար, Գարեն Եվրոզիկ Հարտունյան 1000 դոլար, Սարկիս Ջաբուրյան 300 դոլար, Լիանա Եվսասկո Տոսունյան 150 դոլար, Սևակ Զաքարյան 300 դոլար, Ալեքսանդր Մինասյան 2500 դոլար։ Thank you. Վաչե Եվսոսի Դեկերմենջան 300 դոլար, Թրո եւ Արեն Աշյաններ 500 դոլար, Գարինեն Գնիվիրե Իշադակ Մագի Ադուրյանին 200 դոլար եւ գխնդրե բանդիստերները։ Ադիգա 1-0 պետք է ավելնակով է, չէ՞։ Անի Մարտ Գնիվիրե 500 դոլար, Սավին Արաքելյան 1000 դոլար, Արաքսի Յիլդզ Գնիվիրե 1000 դոլար, Անտրանիկի գոմե։ Եղավ ընկերներ եւ քույրեր եղբայրներ, շարունակենք մեր երեգոն։ Thank you.
գարգուտին թեփուկ փորանի մայթերու բողոցի մուտանգիների գսպասեք գհալացեք ու գհարվացեք ամեն ուր ամեն դեր ներգայեք Այոց մարդիկներ, ազատութ եղան սիրուն զովող ճազին որներ, այոց մարդիկներ, Ռոստովի ուտմանի կաչքով դիներ, բրնագալ թուրկ արվածով դաղակու աղջիկներ, աղջի մարդիկներ, գամքի մարդիկներ, այոց մարդիկներ, Yeah.
ընդածում մորը Ես է դաշնակ գամավոր լգինից Ընգերը չանքինից Գմողացանուշ անուշ գմողացանուշ Ես է դաշնակ գամավոր լգինից Ընգերը չանքինից Գմողացանուշ անուշ Չնոր հավոր գինիլից, ընգեր չան գինիլից, գմողացանուշ անուշ, գմողացանուշ, մայս կսանութը չնոր հավոր գինիլից, ընգեր չան գինիլից, գմողացանուշ անուշ, գմողացանուշ, գմողացանուշ անուշ, գմողացանուշ, գմողացանուշ անուշ, Բագոտոման գրաված է դաշտակ ծուտյան գոմիդեն Բագոտոման գրաված է դաշտակ ծուտյան գոմիդեն Նրա մեջը լեղ է ծուծած է բայտից խորդագիչ ռումբով Նրա մեջը լեղ է ծուծած է բայտից խորդագիչ ռումբով Սպասում էր այս սիրելի ռոբեին Ամեն այկաչ սպասում էր այս սիրելի ռոբեին Դե երբի դինեղետ վիրումը որ խորդակի դշնամին Դե երբի դինեղետ վիրումը որ խորդակի դշնամին Աշկի սրիգան Ոս արսրեցավ սուղուտան համին Ես չեք աշկի սրիգան Մանոդոման զետեված է Պապկեն սյունի հաղարգինան Հոտոման զետեված է, պապկեն սյունի հաղարգինդակ, ոսողվեց ապապկեն սյունի դաշնակ ծուտյան վեղսկակ, ոսողվեց ապապկեն սյունի դաշնակ ծուտյան վեղսկակ, ոսողվեց ապապկեն սյունի դաշնակ ծուտյան վեղսկակ. Լիզբոննա երկեմ, կանի որ ուզվեցավ ինձ մե։ Հետո դուն։ Անի թայմ տրամի համար բրեք կարնեմ ես։ Լավ։ Մեր նվիրադուները գշարնակվին։ Վիկեն Եվրոլա Թիտիզյաններ 500 դոլար, Զարե Սողոմոնյան գնիվիրե 500 դոլար և գխնդրե կերիին երկը։ Ուրեմ են,
Christopher Tulumjana Khantavarvi եւ իր 5 առաջվա 500-ը գնե 1500 եւ գլա 1000 դոլար։ Իր փոքրիկ ընկերը Վահագը Քեոսյան գտեսնե որ իր մույս ընկերը 1000 դավ ինքնալ 1000 դոլար գուտա։ So 1000 դոլար Վահագ Քեոսյանի անունով։ Իսկ Վահագին Վահագը by the way 1 տարեկան է։ Ուրեմն Վահագին գնքայր եւ գնքամայրը Հարութը եւ Քրիստինը Վահագին 1000-ը գնեն 5000 դոլար։ Հարութ Քեոսյան եւ Քրիստին։ Բարձ կդգալար գնքայր։ Ջորջի եւ Ջենի Չիլինգերներ գնվիրեն 1000 դոլար։ Գխնդրեմ բանկոտաման կամ քինիլից արդեն ընկերքարնի երկեց։ Thank you։ Մեկադալ դվեք 1000, մեկադալ երկե։ Peter եւ Patrick Krikorian գնվիրեն 300 դոլար։ Garo եւ Monique Bolsarjan գնվիրեն 500 դոլար։ Albert Abkaryan եւ Նանիկ գնվիրեն 1000 դոլար։ Հրաչ Մանուելյան գնվիրե 1000 դոլար։ Alex եւ Flora Avakyaner գնվիրեն 500 դոլար։ Իսկ two of my favorite cousins George and Sarin Tufenkjaner գնվիրեն 2500 դոլար։ Արշավեցի Լիսբոն զողված լավ ընկերներ ահա այսպես արշավեցի Լիսբոն զողված լավ ընկերներ որակտով ցերը գոչվի դրոյի ժարա Ռոստոմյան հույսի մարդիկներ այս գրվի պայլուն ասպետներ Ռոստոմյան հույսի մարդիկներ անուն ասկի ազատության պայտեցուցի սուրբինք սրդեր անուն ասկի ազատության բայց ծուցի սուրբինք սրդեր Զորներ մխի տարայ սրդերու ինչս ոբա անզորներ մխի տարայ խջերու կան զ
այդ զարածո դիպարծես եմ կերծեր կազնվանա գդանչեն սրդեր ապայմա եմ կերծեր կազնվանա գդանչեն սրդեր ապայմա բայց մի սանրը սրդերուն ուշն է երակույ ձեր կամկերուն բայց մի ծանրը մեր սրդերուն ուշն է երակույ ձեր կամկերուն Շարունակենք սիրելիներ Հաջորդը Ուրեմն Շարունակենք մեր դիվիրադությունները Գարո եւ Ալից Քույմջաններ գնի վիրեն $1000 Նիկոլաս եւ Քրիս Բաղդադալյաններ գնի վիրեն $1000 Դիքրան եւ Կարին Խոդանյաններ գնի վիրեն $500 Դիքրանը եւ Կարինը Հայաստան են եւ մեզի գտիդեն Thank you ընկերներ, քույրեր եւ եղբայրներ Ռուպեն եւ Թալար Մինասյան $1000 Հարութ Սարկիսյան եւ Դայանա Ամեն։ Ինչ մի բան կերված է ասիգա։ Գներեք Ջուլջան, գնի վիրեն $500 Մասիս եւ Սարա Կումրիգյաններ գնի վիրեն $1000 Կխնդրեն գամավորի երկը։ Կաբայան Elementary
Johnny եւ Շահանդուս ջան, Michael Fustuk ջան, Johnny and Justin Momjan, Harut and Vana Tarpinian, Van and Alik Melkonian, գնիվիրեն 1000 դոլար. David Iskinian, գնիվիրե 500 դոլար. Iskicharaj Christopher Gesey, Vahag Gesey, Ձնողքս կացին, որ արդեն իրենք ցագի մեջն են, ցո իրենք ալցերին։ Արամ եւ Լորա Թուլումջաններ 2000 դոլար։ Շարունակենք սիրելներ։ Yes, Gergin, Gospod.
կոպեմ գոգին ամբույրով սրդակի գսեմ եմ կեզ իմ գրծքի ախի հոգնեցա ժողովուրդ այո գամավոր երկ երկեն այսինքն իրական հոգնեցա եւ ինչպես չէ բիրեք չբիանեք չէ wait a minute երուկ կես ժամ պրոգրամ ունեի 3 ժամ եւ 10 վարգյան եւ so երկու երկալ պիտի երկեմ եւ վերջի գրեցնանք այ գուրին Like, and get Carnegie sub, Irisadza, Guardian at one point, I may get Kazar dollar billa. So, that's Azar. Okay, here was it. Love.
Ուրեմն շարունակենք մեր այսօրվա live broadcasting-ը ուրեմն գնիվիրեք Կոկո Սարկիսյանը, so Coco, thank you. I know Pavagan դժվար գործ է, so Pavagan հայորդիկներ մեզի դարբեր դեղերը գտիդեն եւ նվիրալություններ կգադարեն. Thank you for that. Սևանա եւ Սարին Կոպելյաններ գնիվիրեն $500. Thank you Սևանա եւ Սարին. Ուրեմն Սանկարեք կոր Զորաբ եւ Ջանետ Սավանջաններ գնիվիրեն $1000 ի հիշատակ իրենց օր Գաբրիել Եղեյանի Ստուդիո Գաբի եւ Նատալին Սարկիսյան Ֆաունդեյշնի Նատալին Սարկիսյանի հիշատակին $1000 Նաեւ գուզեմ հիշեցնել ուրեմն Նատալին Սարկիսյանի Ֆաունդեյշնի կողմեն լավը դեսերտներ պատրաստված են հոն եւ գրնակ քնել եւ փոլոր I wanted to bring it up եւ փոլոր ինչ որ նվիրեք միերտա to with our soldiers campaign մեր կամավորներու աշխատանքին միերտա so please go out there and support Ուրեմն Արտին եւ Արիգա Սուկյասյաններ Աղբալյան գոմիներեն գնվիրեն $1000 Լորի եւ Ջոյի Ավակյաններ գնվիրեն $500 Շանտ Սուզի and Christian Azayanner գնվիրեն $750 Փոքրիկ Արամ Թալատինյանը գնվիրե $1000 եւ գխնդրե արդյոք ովքեր են Rafi Tulumjan gnivire $250 Talar Tulumjan yev Shaz gniviren $200 Coco and Selina Babikyan gniviren $5000 Thank you Coco and Selina Serge Alayev Arayev Alik Bulanikyanner gniviren $1000 Եվ գխտրեն զուշ խոսիր Հայաստանում։ Իհիշադակ Խաչիկ Տալբանյանի գնիվիրվի $250 եւ գխտրվի համբերե հոգիս։ Կոկո եւ Արփի Ունջան գնիվիրեն $200։ Շանտ եւ Ալեքսա Պարսեյաններ գնիվիրեն $1000։ Julia Rafi եւ Arman Ohanyanner գնիվիրեն $1000 Nicholas Lara and Natalie Hadajanner գնիվիրեն $3000 Եվ շարունակենք thank you Ով գամավոր է գրում այն օրից հերոսենա իր ազգիած դիպ գրում ամենամեծ ուստենա ծիրահոշա մահնաչկերնին են գնում առիթի պես են գրում ծիրահոշա մահնաչկերնին են գնում առիթի պես են գրում Հայրենիքներ իր հոգում սրբազանացած գրիվներ էր մում նա ոցերում անշեջ սխրանքները չի պատմում բավում է իր մեջ գրիվներ էր մում նա ոցերում Oh,
միասի ժողովուրդ։ Սարերում չլինի, երի եկարծում իրե, նասենքի հետ հրիպերու է գնում, սիրահարված է գրում, նասենքի հետ պսակվենու է գնում, սիրահարված է գրում. Սիրո ոսկի ես ես չեմ ավետում պատկանները չարի պանով ձեր ոտկերի տակներ նետում պատկանները չարի պանով ձեր ոտկերի տակներ նետում
այ հաղթվածին հազար բայեր դեր գամս շուկ պիտի լինիս ճշմարտություն չկա ուրիշ ուրջ կամ սնդյան պիտի լինիս ճշմարտություն չկա ուրիշ Սպանել դու սպանիլ կես չսպանել լուցկան լցկան պիտի լինիս չմարդություն չգա ուրիշ լուցկան լցկան պիտի լինիս չմարդություն չգա ուրիշ Վերջնտեր երկսի ամեն այն թեպս։ Օքեսի լերներ, գշարնագենք։ Թամար Արախյան գնի վիրե $500. Վրույր եւ Բերջուի Ֆրանկյան Հյուստենեն գտի դեն գոր մեզի։ Գնի վիրեն $500. Գարլին, Գարլեն են Նայրի Խաչադուրյան գնի վիրեն $200. Thank you։ Վիկեն եւ Մարալ Դերկալուսյան գնի վիրեն $1000.
Եվ Ալիկ։ Ալիկ եւ Սեվակ կներեք։ Գարո Դերդերյան գնեվիրե $500. Վաչե եւ Լուսի Քեշիշյաններ գնեվիրեն $500. Հագոբ եւ Էլոմիր Զոյան գնեվիրեն $500. Mediterranean Bistro. Alin Artinyan gnivire $500. Thank you, Alin. Sophie yev Alina Boyojan gniviren $500. Thank you. Sireler verchin yerk'a vor engerkarnik yerkets. Gsete jishmardutyun chiga urish. Ujne jishmardutyuna. Sireler. Ուժը մենք ենք, մեր ժողովուրդն է։ Եթե մենք Կովկովի չիքանք եւ ցերկ-ցերկի չիդանք, այս պատերազմը վիրի չի ախտենք։ Եվ ես վստահ եմ, որ ամեն մեկ հայ հայրենիք են, այդ զինվորը, որ խրամադի մեջ կնստի, մինչև Սպյուրքի մեջ հոս, որ իր piggy bank-ը կգդրե, որ Կովկովի մի քանի դոլար տնե։ Ամեն մեկս միասին պիտի հաղթենք։ Ձեր բոլորին բարձ կգադար, հաղթելու ենք։ Հայեր միացեք, միացեք հայեր, Արցախն է մեզ կանչում, Օրհնության ասեք։ Մեր ճամփան ունինք, մին հասնենք Սասուն, Գաչերի հողը մեզ է սպասում։ Մեր ճամփան ունինք, մին հասնենք Սասուն, Գաչերի հողը մեզ է սպասում։ Ուսուսի տված արյունը մարդ, գերդել են գողը բարգը հայուն։ Բարի գիշեր ձեր բոլորին սիրելիներ։ Լավ մնացեք, առողջ մնացեք եւ չմոռնակ ասածներս։ Այսօր չէ որ վերջացավ այս համբանականությունը, պիտի շարունակվի ուրիշ շրջաններ եւ ուրիշ շրջաններ եւ դերևս դարի եւ դարի եւ դարի եւս, որովհետեւ մենք պետք է այլևս հայրենիքի հզոր բանակը իրականության մեջ հզոր բանակ դարձենք։ Բոլորիդ մաղթեմ Բարի գիշեր եւ գտեսվին ուրիշ արիկներով Արինո դրոշ վեդաշնակ սուտյան ծածանի ընթե բռնակալության Արինո դրոշ վեդաշնակ սուտյան ծածանի ընթե բռնակալության Ույսով լեցվեցավ սիրտը հայության երկյուղը պատերեց Կայսեր Օսմանյան Ույսով լեցվեցավ սիրտը հայության Երկյուղը պատերեց Կայսեր Օսմանյան, ույսով լեցվեցավ սիրտը հայության, Երկյուղը պատերեց Կայսեր Օսմանյան, լայ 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 Արի քայքասուկ, ոչ ենք միացայն, սրդակին գոչենք գեծ է Հայաստան Արի քայքասուկ գոչենք միացայն սրդակին գոչենք գեծ է Հայաստան գեծ է Հայաստան եւ ազատություն հայրենիաց պաշտպան վերդաշնակություն դաշնակությունը ախտեց սուլտանին նոր արև նոր գյաղան բարգևեց հային դաշնակությունը ախտեց սուլտանին Նոր արև նոր գյան բարգևեց հային Ուրբի օլուցի դակ չմնան քայել Հերիք է հայում այս կան համբերել Ուրբի օլուցի դակ չմնան քայել Հերիք է հայում Այս կան համբերը, ողջ ծավրը մեզ, անգու դշնամին, մինչ է
որ հաստիկ մեր նպատակին սիրենք միություն, չանենք վատություն, միշտ բարձր վահենք հովիտանում, սիրենք միություն, չանենք վատություն, միշտ բարձր վահենք հովիտանում, սիրենք միություն, չանենք վատություն, միշտ բարձր վահենք հովիտանում, սիրենք միություն, չանենք վատություն, միշտ բարձր վահենք ես երբ վերջանանք կվերջանանք, բայց ընկեր Կարնիգեն խնդրեցի, որ մեկ երկալ երկե մի քանի նվիրադություններ ունինք։ Հրակիցինյան կնիվիրը $500, Josh Clark կնիվիրը $50, Anthony Arakian կնիվիրը $75, Rima Minasian $100, George Uzunian $200, Խաչիկ և Նանոր Մարդիրոսյան $500, Dr. Ռազմիկ Թոմասյան գնիվիրը $3,000, Մի Ոմեն գնիվիրը $1,000, Մի Ոմեն գնիվիրը $150, Լիոնա և Թիորոր Համասյան գնիվիրեն $500, Շանտ Հագոպյան գնիվիրը $3,000. Եվ վերջինը սիրելիներ, Արման, Արլին և Արեն Մելքոնյաններ գնիվիրեն $10,000. Գարժե, $10,000-ի մեկ երկ անպայման։ Մեկ երկ։ Galadelen, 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 galad
չկարերը արցունքներով գլվանա աղաչում է կանչի թույլ դուն դարնա աչկարերը արցունքներով գլվանա աղաչում է կանչի թույլ դուն դարնա Ձայնը դանսպար ընկեր եղբայր Քարնիկ, սիրելիներ մեր կորձը, մեր բայկարը կշարնակվի, այսօր միան մեկ գիշեր է, մենք պետք է շարնակենք մեր աշխատանքը, հարաճիգա շաբաթներուն, ամիսներուն, մեկ տարվա ընթացքին եթե պետք կլա, ամեն մեկս իր բարդականությունը պետք է կատարե, Աստված Հոմետմենին ուժ և կարողություն դա, Աստված թաշնակցության ուժ և կարողություն դա, Աստված մեր դղոց, մեր մարդիկներուն ուժ և կարողություն դա։ Բարի գիշեր ձեր բոլորին, կներեք մեկ բարի։ Լավ սիրելներ, մեր այսօրվա կներեք Աստծո պիտի վերջացնեմ, մեր այսօրվա Նպատակը 150,000 էր։ Եվ այսօր մենք գրցանք կովկովի կալով աս կովիդի չեմ գիտեր ինչի պայմաններուն դակ և հավաքել մեր մարդիկներուն համար 170,000 դոլար։ Ձեր բարձ կգադար և հարադև պայքար։